Պարոն Աբրահամյան, ինչպես կգնահատեք ոստիկանության գործողությունները, ըստ ձեզ ոստիկանությունը այսպես վերման ենթարկելով ինչ է փորձում անել եւ արդյոք սա իշխանությունների արդեն վախի նշանն է։ Գիտեք, երբ այս շարումը մեկնարկում էր, կհիշեք, որ իրավապահ տարբեր կառույցներ առանց իր հերթալով անդադ հայտարություններ էին հնչեցնում, թե ըստ արկա տեղեկությունների կարող են բախումներ լինել, կարող են ապօրինի գործողություն եւ այլն։ Հաստացի պարզ դարձա, որ այդ բախումները, քաշքշոցիները, սադրանքները իրականում իշխանության նախատեսած սցենարային զարգացումներն էին։ Շատ ակնհայտ է, որ ոստիկանությունը իրավիճակի խիստ անհամաչափ է գործում, եւ նաեւ դրա արդյունքում է, որ մարդկանց բարեզբուն իմաստով մայթերից հավաքում են եւ տանում են։ Օրինակ, ոստիկանությունը մի դրվագում հայտարարում է, ասում է, գիտեք, միտեղ փողոց են փակել, եկեք դարել են։ Ասում եմ, որտեղ են փողոց փակի, եկել եք, ժամանակ եք տվել ողջամիտ, բնականաբար չեն տվել։ Այսինքն ոստիկանությունը խախտում է օրենքը, եւ սա ակնհայտորեն ցույց է տալիս, որ ոստիկանության նպատակը ոչ թե հասարակական ապահովումն է, այլ կա իջեցված քաղաքական հրահանգ, ուղղակի արգելք դնելու երթերի եւ խաղաղ անհանգստության ակցիաների իրականացման վրա։ Եվ այսօր մենք տեսնում ենք, որ ոստիկանությունը նպատակ ունի հատուկ բիրտ ուշ կիրառել, նպատակ ունենալով վախեցնել ինչպես երթերի կամ տարբեր ակցիաների մասնակիցների, այնպես էլ հանավակի վայրեր եկող մեր քաղաքացին, ցույց տալու համար, որ դրանք կարող են ամենակոշտ միջոցներով ծրվել։ Այս պարագայում ես միայն կարող եմ փոխանցել այս մարդկանց ուղերձը, ովքեր այսօր հավաքվել են եւ արդեն մոտ 1 ամիս է հավաքվում են տարբեր առիթներով, որ այս մարդկանց ուղակի կոտրել չի լինի, որովհետեւ այս մարդիկ գիտակցված գալիս են երթերի, այս մարդիկ գիտակցված գալիս եւ մասնակցում են տարբեր քաղաքական ակցիաների, եւ այս մարդիկ գիտեն, որ Հայաստանում այս շարժման մարումը կամ դանդաղումը ոչ միայն երկարացնում է այս իշխանության պետական ղեկին մնալը, այլ նաև արագացնում է Հայաստանի ազատ անկումը։ Տարբեր փուլերում մենք տեսել ենք այդ պատրիազմյան ժամանակահատվածում Հայաստանի տարբեր հատվածների կորուստները։ Ադրբեջանը բարձրորոշ կերպով հայտարել է իր հավակնությունների մասին ոչ միայն կոնկրետ Արցախի, այլ նաև կոնկրետ Սյունիքի նկատմամբ, և սա շղթայաբար բերելու է նոր կորուստները։ Իսկ պարոն Աբրամյանը, ապագայում ինչ այլ գործողություններ սպասել, արդեն 1 ամիս է սկսվել են ակցիաները, և ինչպես կգնահատեք քաղաքացիների մասնակցությունը, ձեր հետագա քայլերն ինչպիսին են լինելու։ Մեր ակցիաների մարդաշատությունը արդեն է ցույց տալիս, որ մարդկանց հասարակության մեծ հատվածի համար ընկալելի է այն ամեն ինչ տեղի ունենում։ Մարդկանց մեծ հատվածը, ով գիտակցում է իրավիճակի լրջությունը եւ այն սպառանլիքները, որ այսօր կախված են Հայաստանի եւ Արցախի գլխին, ես ուզում եմ հատուկ ընդգծել, որ սա միայն պայքար չէ Արցախի համար, սա Հայաստանի Հանրապետության ցանկացած բնակավայրի համար պայքար է, որովհետեւ Ադրբեջանի ախորժակը բացվել է եւ Ադրբեջանը գնալով մեծացնում է ներկայացվող պահանջները։ Իշխանությունը նշում են, որ դուք չեք արտահայտում ամբողջ ժողովրդի կամքը կամ թեկուզ մեծամասնության, ինչպես կարձականքիք այս հայտարարությունների։ Գիտեք, երբ որ մեկ քաղաքական միջոցառում է ելնում, դժվար է ասել, որ այս իրավիճակում 3 միլիոն մարդ համաձայն է միևնույն տեսանկյունի, մոտեցումները բավականին տարբեր են, մենք փորձում ենք հնարավորինս լայն համախմբում ապահովել։ Մեր աշխատանքը ուղղված է ոչ միայն այն մարդկանց, ովքեր պայմանականորեն ընտրությունների ժամանակ ձայնը տվել են ընդդիմադիր ուժերին, մեր պայքարը եւ ուղերձները ուղղված են ողջ հասարակությանը, որովհետեւ իշխանափոխությունից հետո առանց լայն համախմբան որևէ խնդիր լուծել ուղղակի չի լինելու։ Մեր հասարակությանը անկախ քաղաքական մոտեցումներից պետք է համախմբել ազգայինի շուրջ, որտեղ ներողություն, սա զուտ քաղաքական պայքար չէ, սա պայքար չէ զուտ իշխանության համար, սա ազգայինը պահելու, սա պետականությունը բարեզբուն իմաստելուն ուղված պայքար է, եւ դրա շուրջ մենք փորձելու ենք հնարավորինս լայն համախմբում ստեղծել։ Մենք նաեւ ըմբռնումով ենք մոտենում
մեր այն քաղաքացիները, որոնք այս կամ այն դեպքում կարող են դժգոհություն ունենալ, չկիսել մեր մոտեցումները, չկիսել մեր պայքարի միջոցները, նաև ներողություն եմ խնդրում մեր այն քաղաքացիներից, ում որևէ ձևով անհանգստություն ենք պատճառում, բայց խնդրում եմ եւ հորդորում եմ մեր քաղաքացիներին ավելի ըմբռնումով մոտենալ տեղ ունեցող ակցիաներ, որտեղ սա մեկ ուժի, մեկ մարդու համար չէ, սա մեր բոլորին ուղված քայլը։ Ահա ոստիկանական շարասյուները գնում են խաղ ակցիայի մասնակիցներին արգելելու հավաքներ իրականացումը։